Parallel սկսել եմ Pop Park-ը Michael Jackson-ից։ Նայել եմ, նմանակել եմ իրան, հետո արդեն տեղափոխվել եմ Popping ոճի Parry մեջ։ Ու Parry-ում եմ արդեն իմ ոճով, ոչ թե ուրիշի Parry-ը։ Who gives the nightmares? Գևորգ, ինձ շատ դուր եկավ քո ոճը, բայց ճիշտն ասած քեզ չեմ տեսնում ուրիշ ուղղության մեջ, չեմ պատկերացնում դեռ, բայց ես ինչ որ ցույց տվեցի, շատ լավ էր, ապրես, ես ասում եմ այո։ Գևորգ ջան, նախագծին պետք են աննորմալներ, բայց ճիշտ հասկացեք այդ բառը, դու նորմալից դուրս պարեցիր, հա, ինձ շատ դուր եկա, որովհետև չբացատրեմ, շատ լավն էր։ Եվ ես կարծում եմ, դու պետք է անցնես հաջորդ փուլ, իմ կարծիքով։ Շոուն, շոուն հետաքրքիր կլինի առանց քեզ։ Quick flow։